քաղաքական գործիչ, ԱՄՆ հանրապետական կուսակցության անդամ, Trump Organization շինարարական կոնգլոմերատի նախագահ, Trump Entertainment Resource-ի հիմնադիր, որը զբաղվում է խաղային և հյուրանոցային բիզնեսով, գրող, մեդիա մագնատ, նա Իսրայել կյանքով և անկեղծ շփմամբ հայտնի ԱՄՆ նախագահ միլիարդատեր Դոնալդ Թրամփն է։ 500 Դոնալդ Թրամփի ինչպես դառնալ հարուստ գրքից։ Առաջին, միշտ ակնվեք ձեր անձնային մակարդակին համապատասխան։ Հիշեք, պետք է հակնվել ոչ այն աշխատանքի մակարդակով, որը ունեք, այլ այն աշխատանքի, որը ուզում եք ունենալ։ Հագուստը մեր մասին շատ բան կասի, միշտ մենք կհասցնենք որևէ բան խոսել։ Երկրորդ, սադրանքի ենթարկեք ձեր զրուցակիցներին, խոսեք լավ մտածված և տեղեկացված նորության մասի, կամ սադրող կարծիք հայտնեք, որպեսզի տեսնեք ինչպիսին կլինի իրենց արձագանքը։ Նրանք խաղան իրավիճակը, ձևացնելով, որ համաձայն են ձեզ հետ, թե ցույց կտան իրենց առարկությունը։ Այդպես դուք ձեզանից կհեռացնեք անցանկալի մարդկանց։ Երրորդ, եղեք ձեր անձնական ֆինանսական խորհրդատուն։ Շատերը ընդունում են աշխատանքի ֆինանսական խորհրդատուների, որոնք հաճախ դառնում են իրենց անհաջողությունների հիմքը, կործանելով մի ողջ հարստություն։ Որոշում կայացրեք ձեր դատողությունների հիման վրա, որոնք ձեր կեք բերել ամենօրյա տեղեկատվության յուրացմամբ, վստահելի աղբյուրներից, և միշտ կլինեք տեղյակ ֆինանսական շուկայի անցուդարձից։ Չորրորդ, մի վախեցեք տալ արժանի պատասխան։ Երբ ինչ-որ մեկը ճնշում է գործադրում ձեր վրա, պատասխանեք նույն կերպով։ Երբ ինչ-որ մեկը նեղացնում է ձեզ, պատասխանեք այնպիսի ուժով և զայրույթով, որքան կարող եք։ Մի եղեք վստահող, այո, այս խորհուրդը այնքան էլ լավը չի հնչում, բայց անգամ ձեր ամենամոտ ընկերը կարող է գողանալ ձեր փողերը կամ ձեր կնոջը։ 5-րդ, միշտ եղեք լավատես, բայց պատրաստ եղեք անհաջողությունների։ Ցանկացած վերելք և այրեժ կարող եք հաղթահարել, եթե պատրաստ լինեք դրան, այն սպասումը, որ միշտ կարող են դժվարություններ լինել, փրկել է ինձ ավելորդ էներգիայի կորստից։ Ընդհանրապես ես շատ զգուշավոր եմ, բայց դա հորետեսություն չէ, դա անվանենք դրական վերաբերմունք մոտեցող իրականությանը։ Այս առումով վատկանշական է այն ծանրագույն վիճակը, որը եղավ 1990 թվականին։ Թրամփի ընկերությունը ի վիճակի չեղավ վճարել 10 միլիարդ դոլարի հասած պարտքը։ Վտանգի տակ էր ոչ միայն կորցնել Դոնալդ Թրամփի հիմնադրած ընկերությունը, այլ նաև հոր Ֆրեդ Թրամփի։ Մամուլը սկսեց հեգնել Դոնալդին, անվանելով անհաջողակ, իսկ ինը Իվաննան, ով սուպեր մոդել էր Չեխիայից, շտապեց ամուսնալուծվել և կիսել այն հարստությունը, որը այդ պահին մնացել էր։ Նրանք ունեն 3 երեխա։ Բայց Թրամփը չէ լինի Թրամփ, եթե չկարողանար դուրս գալ այս վիճակից։ Բանկերը, որոնք մինչ այդ խնդիրը Թրամփին գումար էին տրամադրում առանց որևէ ֆինանսական հաշվետվության, համաձայնեցին օգնել մի քանի պայմաններով, որոնցից ամենատհաճը այն էր Թրամփի համար, որ նա պետք է ունենար ֆինանսական տնորեն։ Մինչ այդ հարցերով զբաղվել էր անձամբ։ Այդ պաշտոնին ընդունեց աշխատանքի Սթիվ Բոլենբախի, ով ինչպես ապագան ցույց տվեց, յոգուտ եղավ ինչպես Թրամփին, այնպես էլ ընկերությանը, և արդեն 21-րդ դարի սկզբին նա նորից իր վերելքի վրա էր։